Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գլխավորած պատվիրակությունը դեկտեմբերի 1-ից 3-ը գործուղվել է Մոսկվա, Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի փոխվարչապետների համանախագահությամբ Երակոգում աշխատանքային խմբի հանդիպմանը մասնակցելու նպատակով։ Այդ հանդիպումը տեղի կունենա այսօր դեկտեմբերի 1-ին։ Հիշեցնենք, նոյեմբերի 26-ին Սոչիում տեղի են ունեցել Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի ղեկավարների Երակոգում բանակցություններ։ Հանդիպան ավարտին հետեված հայտարարության ժամանակ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել էր, որ տրանսպորտային կապերի վերաբերյալ պայմանավորվածություն է ձեռք բերվել, հաջորդ շաբաթ փոխվարչապետները Մոսկվային որոշ արդյունքներ կամփոփեն և կհայտարարեն կայացված որոշումների մասին, որոնք կողմերը համաձայնեցրել են, ասել էր Պուտինը։ Երակոգում հանդիպման ի դեպ պայմանավորվածություն էր ձեռք բերվել նաև մինչև տարեվերջ Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանագծման և սահմանազատման մեխանիզմներ ստեղծել։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանն այսօր աշխատանքային այցով մեկնում է Ստոկհոլմ մասնակցելու ԵԱՀԿ-ն նախարարական 28-րդ համաժողովին, հայտնում են արտգործնախարարությունից։ Այցը երրորդ է դեկտեմբերի 1-ից 3-ը, նախատեսված են նաև մի շարք երկկողմ հանդիպումներ։ Միայն քաղաքական երկխոսությունը կարող է հանգեցնել Հայաստանի և Ադրբեջանի հարաբերությունների կայուն կարգավորմանը, հայտարարել է Եվրոպական խորհրդի նախագահ Շառլ Միշելը Արևելյան գործընկերության համաժողովում։ Նրա խոսքով տարածաշրջանում ձգձգվող հակամարտությունները մնում են հիմնարար խնդիր և պահանջում են միջազգային իրավունքի սկզբունքներին և նորմերին համապատասխան նոր ջանքեր։ Միշելը նաև վստահեցրել է, որ Եվրոպական խորհուրդը պատրաստ է դերակատարություն ունենալ հակամարտությունների կանխարգելման և կարգավորման գործում, ամրապնդելով փոխադարձ վստահությունը և խթանելով կայուն կարգավորումը։ Եվրոպական խորհրդարանում այսօր տեղի ունեցել 44-օրյա պատերազմի վերաբերյալ կարծիքների փոխանակում, եվրոպադգամավորները ելույթներով են հանդես եկել, ներկայացրել իրենց դիրքորոշումը, հարցեր ուղել։ Նրանցից մեկը հայտարարել է, որ պետք է առաջնային կենտրոնանալ ռազմագերիների վերադարձի խնդրի վրա։ Մեկ այլ պատգամավոր էլ արձագանքել է, Հայաստանի և Ադրբեջանի սահմանին անվտանգության ոչ մի մեխանիզմ չկա։ Եվրամիությունը Ռուսաստանի հետ քննարկում է Երևանի և Բաքվի միջև հակամարտության կարգավորումը և հնարավոր ամեն բան անում խաղաղություն համար։ Եվրախորհրդանի արտաքին քաղաքականության կոմիտեում հայտարարել է Ռուսաստանի Արևելյան գործընկերության կենտրոնական Ասիայի և ԵԱՀԿ-ի հարցերով ԵՄ արտաքին քաղաքականության ծառայության տնօրեն Լյուկ Դևինը, պատասխանելով Հայաստանի և Ադրբեջանի միջև հակամարտության կարգավորման հարցում Եվրամիության պասիվության մասին պատգամավորների քննադատությանը, Դևինը նշել է, որ ԵՄ-ն անում է այն, ինչ կարող է և դիտարկում է ավելին անելու հնարավորությունը։ Նա նաև հայտնել է, որ Բրյուսելն այդ հակամարտությունը քննարկում է նաև Անկարայի հետ։ Ինչ գործողություններ են Հայաստանի իշխանությունները ձեռնարկել 2008-ի մարտի 1-ի դեպքերի վերաբերյալ Եվրոպական դատարանի վճիռներից հետո, այս հարցը մինչև վաղը քննելու է Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեն, հայտնում է Ազատությունը։ Երեկվանից մեկնարկած երրորդ քննության նպատակն է պարզել, թե Եվրոպայի խորհրդի անդամ երկրները, այդ թվում Հայաստան, ինչպես են արձագանքել մարդ իրավունքների Եվրոպական դատարանի վճիռներին և առաջարկություններին։ Հայաստանի դեպքում Ստրասբուրգը քննում է 2008-ի հետընտրական իրադարձությունը, ներից հետո տարբեր քրեական գործերով անցած ընդիմադիր գործիչների, նաև առաջին նախագահի գործով Եվրադատարանի կայացրած վճիռները։ Մեծ Բրիտանիայի խորհրդարանը դեկտեմբերի 10-ին երկրորդ ընթերցմամբ կքննարկի հայոց ցեղասպանության ճանաչման մասին օրինագիծը։ Սա այն փուլն է, երբ պատգամավորները կարող են քննարկել օրինագծի սկզբունքները, հայտնում են Մեծ Բրիտանիայի հայ դատի հանձնախմբից։ Օրինագիծը, որը ներկայացրել է պատգամավոր Ջոն Սփելարը, ստորագրել է բրիտանացի 26 պատգամավոր, այն կոչ է անում Մեծ Բրիտանիայի կառավարությանը ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Հայաստանի երրորդ նախագահ Հանրապետական կուսակցության նախագահ Սերժ Սարգսյանը ելույթ է ունեցել 21-րդ դարի գլոբալ մարտահրավերները միջկուսակցական հարթություն թեմայով միջազգային միջկուսակցական տեսակոնֆերանսին, որը նախաձեռնել է Եդինայա Ռոսիա համառուսաստանյան քաղաքական կուսակցությունը։ Սերժ Սարգսյանը դիֆերամները ձոնել Ռուսաստանի հասցեին, ապա հայտարարել, թե Հայաստանի գործող իշխանությունները հայ-ռուսական հարաբերություններում երբեմն հակադիր քայլեր են արել։ Սարգսյանը առիթը բաց չի թողել իշխանություններին քննադատելու
նա հայտարարել է, թե բանակն ու դիվանագիտական կորպուսը, որոնք իր բնորոշմամբ 3 տարվա ընթացքում հիմնովին փլուզվել են պոպուլիստական ռեժիմի կողմից, չեն կարողացել դիմակայել ադրբեջանական ագրեսիային։ Ապա շեշտել է, թե սա ոչ թե ժողովրդի, այլ հանցավոր անպատասխանատու դեմագոգների խմբի պարտությունն է։ Երրորդ նախագահը հայտարարել է, տարիների հրավորությունից կարող են վստահաբար ընդգծել, որ Եվրասիական տնտեսական միության Հայաստանի անդամակցության վերաբերյալ իր ընդունած որոշումը ճիշտ էր։ Ինչ վերաբերում է Հայաստանում տեղ ունեցած արտահերթ խորհրդանական ընտրություններին, ապա Սարգսյանը նկատել է. արտահերթ ընտրությունները ելք չդարձան խորքային ճգնաժամից երկրի դուրսբերման համար, մենք ընդամենը մտանք դժողքի նոր շրջան, ասել է Սերժ Սարգսյանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ Հրաչի Աթաշյանն այսօր ազատվել է վարչապետի աշխատակազմի արտաքին կապերի վարչության պետի պաշտոնից։ Աթաշյանն այդ պաշտոնը զբաղեցնում էր 2010 թվականի հուլիսից։ Մի քանի օր առաջ ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Արթուր Վանեցյանը, անդրադառնալով Ադրբեջանի հետ խորհրդապահական բանակցությունների թեմային, հայտարարել էր, թե իրենից բացի եղել է ևս մեկ պաշտոնյա, որը մասնակցել է այդ բանակցություններին։ Ըստ մամուլի, այդ պաշտոնյան հենց Հրաչի Աթաշյանն էր։ Պետական եկամուտների կոմիտեի ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ վերանայված բյուջեով հարկային եկամուտները կկատարվեն, հնարավոր է նաև գերակատարվեն։ Լրագրողների եզրույցում ասել է պեկնախագահ Ռուստամ Բադասյանը, անդրադառնալով հարկային տարվա ամփոփիչ ցուցանիշներին։ Մենք ունենք հետևյալ ցուցանիշը այս սպայի դրությամբ 1,581 միլիարդ բյուջեի եկամտային հատվածը, և կարող եմ նշել, որ այդ թիվը ոչ միայն իրատեսական է, այլ նաև կարծում ենք, որ որոշակի գերակատարում կունենանք։ Ռուստամ Բադասյանը նաև տեղեկացրել է, որ մաքսային ծառայողներն արդեն ծառայություն են իրականացնում Գորիս-Կապան ավտոճանապարհին։ Ում գործառույթներին հարցը չի հասել, այսինքն այն դեպքերում կլինի, երբ որ համապատասխան ինչ-որ մեքենա հատի Հայաստանի սահմանը, և այդտեղ մաքսային հսկողություն իրականացնելու անհրաժեշտություն առաջանա, բայց մաքսային ծառայողները արդեն տեղակայված են, և որոշակի աշխատանքներ ենք տանում, որպեսզի իրենց համար աշխատանքային պայմաններ ավելյալ ապահովենք այդ հատվածներում։ Սիսական ջոկատի հրամանատար Աշոտ Մինասյանը կկալանավորվի, վերաքննիչը բավարարել է դատախազության բողոքը։ Դեռ հոկտեմբերին Վճռաբեկ դատարանը մասնակի էր բավարարել Աշոտ Մինասյանի նկատմամբ խափանման միջոց կալանքի կիրառման վերաբերյալ դատախազության բողոքը, գտնելով, որ հիմնարար կասկածն առկա է և խափանման միջոց կալանքի հիմքերը պետք է վերստինքնվեն։ Աշոտ Մինասյանին մեղադրանք է առաջադրվել իշխանության յուրացման, վարչապետի սպանության նախապատրաստման և այդ նպատակով ապօրինի կերպով զենք ձեռք բերելու համար։ Անցյալ տարվա նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը զանգվածային անկարգությունների գործով 54 մեղադրյալ կա։ 7-ի վերաբերյալ կայացվել են դատավճիռներ, 2-ը մեղադրվում են վարչապետի կեցավարից կողոպուտ կատարելու համար։ Նրանք դատապարտվել են 4 տարվա ազատազրկման, ապա վերաքնիչը մեղմացրել ու կրճատել է բաժի ժամկետը 2 տարով։ Մեկը անց խորհրդանի տարածքից ավտոմեքենա փախցնելու համար տուգանվել է 150 000 դրամով, որպես մեղմացնող հանգամանք հաշվի առնվել, որ նրա խնամքի տակ եղել է 2 անչափ հազ։ 3 անձ էլ դատապարտվել է 3 տարվա ազատազրկման, սակայն պատիժը պայմանականորեն չի կիրառվել, քանի որ անբաստանյալ 2 կանանցից մեկը հղի է եղել, մյուսը անչափահասի մայրը, իսկ 3-րդ անբաստանյալն անչափահաս է։ Կառավարության շենքում անկարգությունների համար մեղադրվող ևս 3-ի գործը դատարանում է։ Նրանք մեղադրվում են նաև պատերազմի ժամանակ ապօրինի կերպով զենք ձեռք բերելու և Երևան փոխադրելու մեջ։ Պետական դավաճանության դեպքով հարուցված քրեական գործի նախաքննությունն ավարտվել է, հայտնում են ազգային անվտանգության ծառայությունից։ Նախաքննության ընթացքում պարզվել է, որ Հայաստանի 2 քաղաքացիներ, չունենալով եկամտի աղբյուր, աշխատանք փնտրելու նպատակով միասին մեկնել են Ստամբուլ, որտեղ հավաքագրվել են Ադրբեջանի հատուկ ծառայությունների կողմից։ Նրանք վարչատրության դիմաց հակառակորդին հայտնել են ռազմական բնույթի տեղեկություններ, որոնք պարունակել են պետական և ծառայողական գաղտնիքներ։ Նոյեմբերի 26-ին քրեական գործը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատախազին այն հաստատելու և դատարան ուղարկելու համար։ Նոյեմբերի 30-ից սոցիալական ցանցերում տարածվում է Facebook-յան օգտատեր Ռոման Բաղդասարյանի մասնակցությամբ տեսանյութ այն մասին, որ Արցախի պաշտպանության բանակը սպաներն ու գեներալները պատերազմի ընթացքում կատարել են սպանություններ, տվել են սպանություններ կատարելու հրամաններ, մատաղիսում իբրև սպանվել է 200 մարդ։ Արցախի ազգային անվտանգության ծառայությունը կզբաղվի սկանդալային այս հայտարարությամբ։
NATO-ի անդամ երկրների արտգործնախարարները Ռիգայում հանդիպման ժամանակ կոչ են արել Ռուսաստանին դադարեցնել Ուկրաինայի հետ սահմանների էսկալացիան և դրսևորել թափանցիկություն։ Մենք քննարկել ենք իրավիճակը Ուկրաինայի արևմտյան սահմաններին, Ռուսաստանի մտադրություններն անկանխատեսել են, հայտարարել է NATO-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը, ընդգծելով, որ Ռուսաստանը շատ բարձր գին կվճարի, եթե որոշի ներխուժել Ուկրաինա։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը ևս շատ լուրջ հետևանքները խոստացել ագրեսիայի դեպքում։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը, արձագանքելով այս մեղադրանքներին, նշել է, որ պետք է հարաբերությունները հարթել և եթե դա հաջողվի, ապա ոչ ոք սպառնալիք չի զգա։ Միևնույն ժամանակ նա զգուշացրել է, որ եթե Ուկրաինայի տարածքում հայտնվեն հարվածային համակարգեր, ապա իրենց պատասխանը կլինի համարժեք։ Ռուսաստանը երկրի հարավում մասշտաբային զորավարժությունները սկսել, դրանց մասնակցում են ավելի քան 10,000 զինվորականներ և մոտորաձգային և տանկային կազմավորումների սպաներ, ռիա նովոստի փոխանցման, այս մասին հայտնում է հարավային ռազմական օկրուգի մամուլի ծառայությունը։ Ներուկրաինական հակամարտության կարգավորման հարցում Ռուսաստանի և Ուկրաինայի միջև Թուրքիայի միջնորդական դերի մասին խոսք լինել չի կարող, հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության ներկայացուցիչ Մարիա Զախարովան, արձագանքելով Էրդողանի առաջարկին։ Զախարովանի պատասխան բնդել է, թե Դոնբասի հակամարտությունը Ուկրաինայի ներքին խնդիրն է և Ռուսաստանն այդ հակամարտության կողմ չէ։ Մենք թույլ չենք տա Ռուսաստանը որպես այդ հակամարտության կողմ ներկայացնելու փորձեր։ Ուստի այստեղ չի կարելի խոսել Ուկրաինայի և Ռուսաստանի միջև Թուրքիայի միջնորդության մասին։ Թուրքական լիրայի արժեզրկման վերաբերյալ հեռուստաեթերում նախագահ Ռեջեփ Էրդողանի մեկնաբանություններից հետո լիրայի արժեզրկման հերթական ռեկորդն է գրանցվել։ Նոյեմբերի 30-ին ուղիղ եթերում Էրդողանը, մեկնաբանելով ազգային առյութի շարունակական արժեզրկումը, կրկին ասել էր, որ իր կառավարությունը վարում է տոկոսադրույքի նվազեցման քաղաքականություն։ Ըստ Թուրքիայի նախագահի, իրենք տնտեսության նոր մոդել են որդեգրել, որի շրջանակներում նվազեցնում են վերաֆինանսավորման տոկոսադրույքը, դրանով աջակցելով տեղական արտադրողին և խթանելով արտահանումը։ Էրդողանի այս մեկնաբանություններից հետո թուրքական լիրայի փոխարժեքը 1 դոլարի նկատմամբ 13.30-ից հասել է 13.96-ի, գրանցելով հերթական պատմական հակառեկորդը։